Շնորհակալություն, բնականաբար Բարգավաճ Հայաստանը կողմ է քվեարկելու առաջարկվող փոփոխություններին, իհարկե այն ամբողջովին չի կարգավորվում ոլորտում առկա խնդիրները, ժամանակին Բարգավաճ Հայաստանը ներկայացրեց նախաձեռնություն, որպեսզի ուրեմն նպաստ ստանան նաև ամսեկանա 18000 դրամ ստանան նաև չաշխատող մայրերը, եւ այստեղ ես որոշակիորեն համաձայն չեմ իմ գործընկերոջ հետ, որ այս հավասարությունը աշխատողների եւ չաշխատողների աշխատող մայրերի մոտ կարող է ինչ այսպես ըմբոստություն առաջացնել չաշխատող մայրերը, հարգելի իմ գործընկերներ, շատ դեպքերում իրենց կամքով չէ, որ չեն աշխատում, աշխատանք չկա, մենք չպիտի մոռանանք, թե ինչպիսի երկրում ենք մենք ապրում, որտեղ գործազրկության մակարդակը ուղղակիորեն անցել է բոլոր թույլատրերի սահմանները, որտեղ աղքատությունը պաշտոնական վիճակագրությամբ 36% է, եւ այնպես չէ, որ աշխատանքի լայն ընտրություն կա եւ կանայք պարզապես կներեք լոդրեն եւ չեն ցանկանում աշխատել եւ այստեղ խախտվում է աշխատողների եւ չաշխատողների իրավահավասարությունը, այո, միջազգային պայմանագրերով աշխատող մայրերը պաշտպանված են, բայց պիտի պաշտպանված լինեն նաեւ չաշխատող մայրերը, պիտի կարողանանք մենք նրանց գոնե ապահովել աշխատանքով, հետո տեսնել թե նրանցից քանիսն է իր կամքով հրաժարվում աշխատանքից։ Ժամանակին Բարգավաճ Հայաստանը այո ներկայացրել էր նախագիծ, որպեսզի 18000 դրամ երեխայի խնամքի նպաստ ստանան նաև չաշխատող մայրերը, մեր նախագիծը մերժվեց պատճառաբանությամբ, որ բյուջեում գումար չկա, ասեմ, որ մենք մեր նախագիծը կրկին դնելու ենք շրջանառության մեջ, որտեղ գտնում ենք, որ չաշխատող մայրերը եւս պիտի ունենան հավասար իրավունք օգտվելու աշխատող մայրերի համար սահմանված նպաստից, իհարկե, այս նախագիծը որոշակի խնդիր լուծում է, շատ լավ է, շատ պոզիտիվ է, որ գոնե միանվագ նպաստ ծննդյան բարձրացվում է չաշխատող մայրերը ստանում են, բայց դա ամբողջապես խնդիրը չի կարգավորվում։ Մենք գտնում ենք, որ աշխատող եւ չաշխատող մայրերի համար բացարձակ պիտի լինի հավասար դաշտ ամսական նշյալ գումարը ստանալու համար։ Հիշում եք ժամանակին նախորդ կառավարությունը որոշեց հանել գործազուրկներին տվող 18000 նպաստը գումարը, պատճառաբանությունը հետեւյալն էր, որ չարաշահումներ են տեղի ունենում այդ ոլորտում եւ այսքան գումար գողացվում է։ Դե գողանալը մեզ համար այդպես նորություն եւ այդպես անակնկալ չէր, բայց հիմա կարծում եմ ժամանակն է, որ մենք հաշվետվություն պահանջենք, երբ որ հանվեց գործազրկության նպաստը եւ ասվեց, որ այդ գումարը պետք է ուղղվի մարդկանց այսպես մասնագիտական ունակությունները բարձրացնելու, չգիտեմ, նրանց ավելի արհեստավարժ դարձնելու, մի հատ հասկանանք, այդքանի մարդ է այդ այսպես կոչված ունակությունների բարձրացման տրեյնինգ անցել, որքան տեղեկացանք տարեկան մոտ 11000, հա, պարոն Հակոբյան, եւ արդյունքում նրանից քանիսը ունի այսօր աշխատանք։ Մենք այդ մարդկանց զրկելով գործազրկության նպաստից, որտեղ ընդունում եմ լուրջ լրջագույն չարաշահումներ չարաշահումներ կա, որտեղ այդ գումարների մեծ մասը փոշիանում էր, բայց արդյունքում մենք առավել արդյունավետ ուրեմն համակարգ ստացանք, թե ոչ, այդ ուսումնառությունը քանի մարդ անցավ եւ անցնելուց հետո նրանցից քանիսին մենք կարողացանք տեղավորել աշխատանքի։ Ինչպես պատտվում ենք, անընդհատ գալիս ենք, կանգնում ենք նույն խնդրի առջև, արկա հնարավորությունների խնդիրը առավել արդյունավետ տեղաբաշխելու առջև։ Լավ է, սա առաջընթաց է, որ կարգավորում է այս ոլորտը, բայց մեր անձնական գնահատմամբ չպիտի տարբերակում լինի աշխատող եւ չաշխատող մայրերի միջեւ, որտեղ մենք հիշում ենք, ունեցանք շատ այսպես ցայտուն նախադեպեր, թե ինչպես որոշ բարձրաստիճան պաշտոնատար անձանց կանայք օգտվելով նրանից, որ շատ բարձր աշխատավարձ են ստանում կամ ծննդաբերության վերջին ամսին ինչ գործարքների գնալով գործատուների հետ իրենց գրվում էր բարձր աշխատավարձ եւ նրանք ստանում էին տասնյակ միլիոնների հասնող ծննդյան եւ հետծննդյան գումարներ։ Այդ նախադեպերը չմոռանանք, որ եղել են եւ փառք Աստծո, որ խնդիրը որոշակիորեն այդ ոլորտում եւս կարգավորվեց, բայց ես կրկնում եմ, իրենց մեղքով
չէ, որ կանայք այսօր չունեն աշխատանք եւ զրկված են 18000 դրամ նպաստը, որը շատ չնչին գումար է իրենց կարիքները, երեխայի կարիքները հոգալու համար չեն ստանում։ Եկեք այստեղ եւս փորձենք պահպանել արդարության սկզբունքը։ Բարգավաճ Հայաստանը կողմ է քվեարկելու այս առաջարկին, որտեղ որոշակիորեն կարգավորվում է արկա խնդիրները, բայց նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ մենք կրկին շրջանառության մեջ ենք դնելու մեր նախագիծը, որ չաշխատող մայրերը եւս աշխատող մայրերի հետ հավասար կարողանան ստանալ ամսական 18000 դրամ երեխայի ծախսերը հոգալու այդ շատ չնչին այսօրվա պայմաններում շատ չնչին գումարը։ Շնորհակալություն։